Ապալաչյան դոսպեր ինստրումենտս։ Ապալաչյան ցիմբալ կոչվող նվագարանի հնչյունները խաղաղեցնող եւ հանգստացնող ազդեցություն ունեն։ Գործիքի անվանումը նշանակում է քաղցր երգ, եւ իսկապես նվագելիս զգում ես, որ մեղեդին դիպչում է հոգու ամենանուրբ լարերին։ Իմ անունը Մայք Կլեմեր է։ Ես ապրում եմ Թենեսիի Թաունսենդ քաղաքում։ Ես նվագում եմ ու նաև պատրաստում եմ ցիմբալներ։ Ահա դրանցից մեկը։ Մենք գտնվում ենք աշխարհի ամենագեղատեսիլ անկյուններից մեկի, Great Smoky Mountains ազգային պարկի անմիջապես հարևանությամբ։ Գետերով, լեռներով, վայրի բնաշխարհով հարուստ այս վայրից ավելի լավ տեղ պարզապես չեմ պատկերացնում։ The Appalachian dulcimers, this particular type, this was Ապալաչյան ցիմբալների կոնկրետ այս տեսակը ստեղծվել է վերաբնակիչների հիշողություններով, երբ նրանք լեռներով եկել են այս տարածաշրջան։ The do re mi of the scale. Սա իմ արհեստանոցն է, որտեղ պատրաստում եմ իմ ցիմբալները։ I actually started building dulcimers in 1976 as a hobby to start with. Ես այս գործով զբաղվում եմ 1976 թվականից։ Այն սկզբում պարզապես հոբբի էր, իսկ 96-ին կնոջս հետ միասին որոշեցինք խանութ բացել, թեև ոչ ես, ոչ էլ կինս ոչինչ չէինք հասկանում բիզնեսից։ Մենք ունեինք մոտ $50 և 2 վարկային քարտ, և այդպես էլ սկսեցինք։ Զարմանալիորեն մարդիկ գալիս էին մեզ մոտ և իսկապես հետաքրքրվում գործիքով։ Really respond to the instrument and to us. It was a lot of fun. Sometimes when the mood's right and the weather's Երբեմն, երբ լավ տրամադրություն ենք ունենում եւ եղանակային պայմանները բարենպաստ են, կնոջս հետ բարձրանում ենք լեռներ նվագելու։ Այստեղից մեր տեղանքի հրաշալի տեսարան է բացվում, սքանչելի գեղեցկությունը։ Yeah, we'll see if we can play some music. Ես սիրում եմ մարդկանց, սիրում եմ երաժշտությունը և փայտագործություն։ Աստված կարծես այդ երեք հատկանիշները մեկտեղ էլ է և ստեղծել ինձ՝ ցիմբալ նվագող և պատրաստող։ Իսկ ես իսկապես վայելում եմ բնությունից տրված այս պարգևը։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։